Դարձյալ ձեզ ողջունենք սիրելի հայրենակիցներ։ Այսօր պիտի շարունակենք մեր անցած անգամին սկսած հաղորդումը Բաքի մասին։ Խոսեցանք, թե ինչ կնշանակի Բաքը, եւ տեսանք Բաքը Աստվածաշունչի մեջ, արինք մի քանի օրինակներ, ուր կխոսվի Բաքի եւ ծոմաբահության մասին, եւ այսպես բացեցինք մեր հաղորդումը մեջբերելով Հիսուսի օրինակը, ուր 40 օր ծոմ բահեց անաբադի մեջ։ Այսօր մեր հաղորդումը, ինչպես նախաբեսացած էինք, պիտի գետրանանա մեծ Բաքի 40 օրվա շրջանին, որ կգոչվի նաև 40-որդ շրջան։ Պիտի տեսնենք, թե երբ կսկսի 40-որդ շրջանը եւ երբ կավարտի, եւ ինչպես լավ գիտենք, մեծ Բաքի յուրաքանչյուր գիրագին ունի իր աստվածաշնչային իմաստը կամ անունը։ Նախքան բայց անցնելը մեր այսօրվա հաղորդումին, այդ նպատակին, որը 40-որդ շրջանը դեսներ, թե ինչպես բաժնված է այդ 7 շաբաթները, թե ինչ անունի տակ են, գուզեի միան հիշեցնել, որ մեր հայոց ձեսի մեջ կամ հայոց եկեղեցվո մեջ ունինք 158 օր Բաքի։ Այս կնշանակե, որ դարվուն գեսը Բաքի օրեր են։ Դե արդյոք ինչ կրնանք, ինչպես կրնանք այսպես այսպեսի բացադրել մեր հայ ժողովրդին, եւ ինչ է նպատակը, չխոսեցանք անցած անգամին, չխոսեցանք նպատակի մասին։ Շատ կարեւոր է Բաքին նպատակը, թե ինչու համար մենք Բաք կբահենք։ Աստված օգնական հայ Սուրբ, դիտարկենք, որ օրեր, հստակ օրերի քանակ նշեցիք, նախ նայենք, որ իրապես եթե նայենք ծիսական տարվա ծիսական կտրվածքով 158 օր պահոց օրեր։ Սրանց մեջ մտնում է այս ընդհանուր թվի մեջ մտնում է 40 օր մեծի պահոց շրջանը, նաև 59 օր մեկ, այսինքն մեկ շաբաթ պահոց շաբաթները, այս կամ 11, գրեթե 11 մեկ շաբաթ պահոց շաբաթը, այսինքն ինչ որ մեծ տոն է, սուրբերու ինչ որ հիշատակություն է, նախքան դա, օրինակ կա վարդը, ինչ վարդավարը պահոց շրջան մեկ շաբաթ պահք է այս թվի մեջ է մտնում, եւ չհաշված, որ եկեղեցին միշտ թելադրում է յուրաքանչյուր շաբաթ, ամեն շաբաթ առհասարակ 4 շաբաթի եւ ուրբաթ պահոց օրեր են։ Եվ թևակոխելով շատ գեղեցիկ է, որ զուգադիբել է, որ խոսենք նպատակից, այսինքն բուն պահքի կրոնական արժեքի մասին, թե հանուն ինչի է կատարվում այս պահքը մեր եկեղեցական թելադրանքով։ Ավելի առարգայական լինելու համար մեր սիրելի հավատացյալներին ավելի ջուրավ եւ գեղեցկությամբ բացադրելու համար, օրինակ պետք է բերենք հիվանդին։ Եվ որ օրինակ մեկը խոց հիվանդությամբ է տարապում կամ շաքարախտով, հարգավ եթե գնա բժշկի մոտ, բժիշկը թելադրանք է տալու դեղորայք եւ որոշ կարող ենք անվանել պահեցողություն։ Այդ թելադրելու է որոշ սննդակարգ, որ եթե մարդը խոցով է տարապում կամ շաքարախտով, հետեւյալ սնունդից պետք է հրաժարվի։ Եվ մեր հավատացյալներին սա շատ ծանոթ բան է եւ առօրեական է։ Նույնքեր եկեղեցին ստեղծելով այս պահոց շրջանները, մինչ մեծ տոները, եւ պահելով 40-օրյա մեծ պահքի ավանդությունը մինչ Սուրբ Զադիկ, մակրագործում է կատարում մարդուս մեջ մեղքնել իր տեսակի մի հիվանդություն լինելով, հոգո հիվանդություն, եկեղեցին հոգևորականները որպես բժիշկներ պետք է մակրագործեն մարդկանց հոգիները այս մեղքերից, բայց գլխավորաբար, եթե բժիշկը անմիջականորեն թելադրում է, չէ՞, հավատացյալը ինքը կարող է գնալ այդ դեղերը գնել եւ ինքը կորոշի շաքարախտ ունի եւ օգտագործի այդ սննդակարգը, թե ոչ։ Նույնքերպ եկեղեցուն եկեղեցին թելադրում է, միջոց է տալիս, յուրաքանչյուր հավատացյալից կախում ունի, կընտրինա այդ ճանապարհը, կուզենա իր կամքը զարտարելով ազատվել հոգու մեղքից, հոգու հիվանդությունից։ Այս պարագային թելադրանքը պետք է նայենք գործ կարակելոց գրքի մեջ, եթե դիտարկենք, օրինակ, որտեղ սկսվում է առաջի առաքելական քարոշչությունը նկարագրող գիրքը, գործ կարակելոց գիրքը, որտեղ նկարագրվում է առաջին համայնքները,
որտեղ մենք կարող ենք տեսնել հասարակությունները, որոնք կազմվեցավ քրիստոնյա հասարակությունները, որտեղ առաջին անգամ Պողոս առաքյալը զանազան վայրեր գնաց իր գործակից Բարնաբասի եւ այլոց հետ, եւ ամենուր թելադրանքն է պահքի նորադարձ քրիստոնյաները միշտ մինչ հաղորդություն ստանալը եւ մինչ այլ պարագաները թելադրանք էր պահքի։ Եթե լսենք կոնկրետ հատվածը, ուրեմն հատվածը առնված է Կորս Գարակելոս քրկեն 15-րդ գլուխ եւ 30-րդ համարը։ Եվ նրանք մեկնելով ճանապարհ տրվեցին եւ Անդիոք իջան, ու ժողովրդին հավաքելով նամակ տվեցին։ Եվ նրանք ընդերցելով այդ մխիթարության համար ուրախացան։ Ես հենց այստեղ մեկնելով այս համարը, այս բզդիկ հատվածին դիսեթ է, ասենք եգորտելով իմ եղբորս Լեռնարեգին խոսքը, թե իսկապես եկեղեցին մեզի համար պետք է լաց եւ ոմը մայր եւ հայր, ծեւումը ծնողներ, ինչպես սկսի թե այսօր այն ճշմարիտ ծնողները անոնք են, որոնք իսկապես կտասիարագեն իրեն ծնողները, մայր եւ տասիարագիչ եթե եկեղեցին չտասիարագե, չի դառնար ճշմարիտ մայրը կամ ճշմարիտ հայրը, եւ ինչեւ այսօր գտնենք թե իսկապես եկեղեցին պատրաստ է տասիարագել եւ տասիարագե, եւ եթե չեն օգտվի իր տասիարագությունը, իսկապես որ երբ ապագային պիտի ներգայանանք Սին Քրիստոսի կայն արչի եւ վերջին դասան արչի, արդյոք ինչ ծեւի բարձր պիտի ներգայանան, այո, եւ անոնք համար գսեն նախնդրելի է, որ այստեղ մեր միսերը, ասենք մեր մարդները ցավին տասիարագին կամ այսպես կանալգահարվին, այստեղ լանդ փոխարակ այսպես աստծո արչի, ասենք այն դիմաց այդպես է, որովհետեւ շատ անգամ կսենք, որ եկեղեցին որքան խիստ օրենքներ տրած է մեզի, բայց շատ անգամ խստությունը շատ կարևոր է, ինչպես ասիք, որովհետև տաստիարագության մաս կազմող որոշ իրականությունն են խստությունը։ Այսօր եթե զավագին խիստ կերպով իրեն չսորվեցնենք, տաստիարագենք, որ այսպիսի կայլեր չառնի երկյանքի մեջ, կրնագործվի ուղղությունը եւ դեղմը նաև վնաս հասցնի ոչ միայն ինքն իրեն, այլ նաև հասարակության, որում մեջ կա բրի։ Եվ արդեն եթե մարդի հոգին ավանդի է, արդեն ինքզին չտասյարակած շատ ուշ է, եւ արդեն այդ բահուն երանի դալը արդեն անիմաստ կդառնա։ Գուզեիք բամ ավերցնել այս հատվածին վրա կորց արակելոցի։ Ես նորից միայն եւ միայն բերված օրինակների շուրջ նորից կենտրոնանայի այն գաղափարի վրա, որ մեղքը դա հոգու հիվանդությունն է։ Եվ պայծողության շրջանը եւ եկեղեցվում մայր եւ դաստիրակ լինելու շրջանը շատ կարեւոր է սրանում, որ դաստիրակում է մեր ցանկությունները։ Մեղքի, եթե դիտարկենք, մեղքերի մեր մեծագույն տոկոսը կոպիտ ասելով դուրս է գալիս ցանկություններից, զգայարաններից։ Եվ եկեղեցուը որպես դաստիրակ լինելը ոչ թե իբրև պատժիչ մի հաստատություն, այլ իր գեղեցկության մեջ, եթե օրինակ նկատենք, որ սերնդագործությունը նույնպես մի ցանկություն է, չէ՞, բայց երբ որ այր եւ կին մոտենում են, նրանց առագաստը սուրբ է, նրանց միությունը սուրբ է, օրնված եկեղեցու, բայց եթե մարդը հեշտասիրության մեջ ընկնի, դրտված իր ցանկությունից, անարգում է նույնիսկ այդ ցանկության մակրությունը, սերնդագործության գլխավոր գաղափարը, նույնն է որգրամոլություն, նույնն է մնացյալ ցանկությունները, եւ այդ պատճառով է, որ եկեղեցին որպես դաստիրակ թելադրում է սանձահարել սեփական ցանկությունները ի հաշիվ սեփական կամքի եւ բանականության։ Այո, ասի խոսքիս մեջ, որ մեծ բակի ատկարասնորդած շրջանը յուրականչուր գիրագին ունի իր աստվածաշնչային անունը, բայց նախքան անցնելու այդ 7 շաբթվա բաժանումներուն, գուզեի միան հարցնել ցեզի հստակացնելու, թե երբ կսկսի իսկական կարասնորդացը եւ երբ կավարդի, որովհետեւ գիտենք, որ նաեւ լադին ձեսի մեջ ուրիշ օրեր կան կամ ուրիշ օր մգա, որմով կսկսի կարասնորդաց, արդյոք մենք գեդևինք այդ լադինական ձեսին, թե մենք որպես արևելցի ունինք մեր ձիսական բանը, օրացույցը կամ դոնացույցը։ Որպես արևելցի եւ որպես հայ եկեղեցու զավակներ մենք ունենք մեզ բնորոշ յուրահատուկ ձեսը եւ մեր ծիսական տարին։
մեծ պահքի շրջանը իհարկե լատին եկեղեցին ունի իր հստակ սահմանված օրը եւ չորեքշաբթի օրը սկսվում է օր մոխրոցով սակայն հայ եկեղեցին այս մեծ պահոց շրջանը կախում ունի Զադիկից ինչպես գիտենք Զադիկը մնային շարժական տոն է եւ կախում ունի Զադիկից Զադիկից մեկ շաբաթը կա որը ավակ շաբաթն է այսինքն մեծ պահոց շրջանը հայ եկեղեցվում մեջ սկսվում է բում բարեկենտանից եւ ծկվում է մինչ ծաղկազարդ մինչեւ ծաղկազարդ մինչեւ ծաղկազարդ իսկ լատինցեսի մեջ լատինցեսի մեջ սկսվում է այդ չորեքշաբթի օրը նույնպես կարելի է դիտարկել որ լատինցեսի մեջ էլ է շարժական բայց ազդարարում է եւ ավարտը այլ օրեր են մեր ծիսակարգի մեջ եկեղեցու հայ եկեղեցու Մեծի պահոց շրջանը բում բարեկենտանի ծաղկազարդ ընկած շրջանն է։ Իսկ ավակ շաբաթը դա առանձին միավոր է, ծիսական լեզվով եթե խոսենք, առանձին միավոր է եւ մեկ շաբաթ պահոց ծոմի շրջան է։ Այսինքն երբ գավարդի ընտանուր արմամբ Ղազարու Հարությունյան նախորդող ուրբաթ օրը։ Այո, Ղազարու Հարությունը շապ ուրեմն ծաղկազարդի Կիրակի նախորդող շաբաթը 3-ն է։ Երբ որ մեր եկեղեցին ունի շատ գեղեցիկ ծիսահարողակարգ եւ երեկոյան ժամերկությունն է մատուցվում եւ հնդածս ժամերկության երկվում է համբարձի շարագանը, որը շատ գեղեցիկ կերպով ներկայացնում է ծաղկազարդի խորհուրդը, որ Քրիստոս ինքը Աստված համեստորեն եկավ եւ Իշու վրա նստելով մտավ Երուսաղեմ քաղաքը, այս շարագանը երկելու ընթացքում բացվում է եկեղեցու վարակույրը։ Լավ, միան պիտի հարցնեի գնալալ եղբայր Տեր Խաչիկին հարցնեմ արդյոք ինչ է նշանակությունը վարակույրին ինչու համար մեր հայ ձեսի մեջ վարակույրը գոյություն ունի եւ ինչ նշանակություն ունի պագելը վարակույրին կամ իդ բանալը որ ինչպես մեր դերնարեգը ասավ գպացվի ճիշտ Ղազարու Հարությունյան օրը որ ծաղկազարդին նախորդող շաբաթ օրն է իսկապես այստեղ կարելի է շատ ասենք արժանի ծևով բարդանալ որ մենք իսկապես կբատկանինք հայ ձեսին քանի այնինչ որ ունինք ուրիշները ունին այսպիսի գեղեցկություն եւ այդ գեղեցկությունները մինը ինչ որ ունինք մենք վարակույրն է բայց ոչ միան պետք է խոսիլ այդ գեղեցկության մասին պետք է մենք այդ նշանակությունը ծիսական խորհրդավոր այդ ինչ որ եթե գարելի է ժողովրդին անշուշտ իմաստը որ ասենք գեղեցիկ իմաստ ունի գեղեցիկ իմաստ անշուշտ Չէ, որբեսի որով շադեր գարձեն, որ երբ մեր եկեղեցիկ ու քանի վարը, ինչ կեղեցիկ է վարակույր ունենալ, որով հետև գզարտարե, ասենք մեր խորանները վրան բզդիկ, ասենք որոշ կծակրություններ գլա։ Արդակին էսթետիկա են տեսնում սրա մեջ։ Նո, բնական է, ասենք եթե կեղեցիկ դեսեմ, ավելի մեջը դեսեմ իր խորի մաստը։ Ուրեմն վարակույր ինչպես գիտենք, թե մեր հայ եկեղեցին, ասենք իր գարույց, ասենք ծևոմ բաժնված 3 մասերով։ Ունինք խորանը, ասենք ժողովրդի մասը այնտեղ որ գնստին եւ կահանայից։ Եվ ասենք վերջին բաժինը, որ շատ առաջ ասենք երախայից այն որ չեր մգրդված, ասենք դուրսը գնստեր, որովհետեւ ցավում կարող չեր մասնակցել հաղորդության եւ կավիտը, այսինքն։ Ուրեմն այն որ գվերապերի վարակույրին խորանը, ասենք հայձեսին համար գներգայացնն է երգինքը։ Սերպոցյոն սերպոցը։ Սերպոցը ճիշտ։ Ուրեմն եւ կարաստորտած բակի գսկսի ցեւում վարակույրը մեզի գներգացնա արդեն ինչ որ քիչետ կեր եղբալ սարգաբակի դիսետը առաջին գիրագին արդեն իսկ բուն բարեգենտանն է ասենք մուտ նատամ իտրախն իսկ երկրորդը արդաքսումը իսկ ես պիտարնի աս երկրորդը որ երբ որ բակը գսկսի ցեւում մեզի հայ գեղեցին գիշեցնա թե ինչպես Աստված Ադամ եւ Եվան դուրս տրեց արդաքսեց ծեվում դրախտեն եւ զրգեց Աստծո դեմքը դեսնելը եւ մարդուն համար իսկապես մեծ ծամն է ասենք ով կարող է բամը Երևանը թե մարդը առանց Աստծո ինչպես կարող ապրել եւ հայ գեղեցին իսկապես մեզի երբեմն ձանը ծեվեր որտեղ որպես տասիարակ է եւ մեզի զրկած է ծեվումը կարծնա որպես Աստծո երեսը չդեսնեն իսկ ասենք ցաղազարթի մեկ օր առաջ որ ասենք Պոլոնիս համար ձանոթ է Ղազարու Հարությունը ոնե որ եւ կբացվի ասենք Երեգոյան վարակույրը իսկապես գեղեցիկ
բահմանել, որ երբ մարդը Աստծո գանտեւի եւ Երբ կհաշտվի Աստծո հետ։ Հաշտվի եւ այդ բանն է, որ մենք կանչված ենք աշխարհ, ապակայեմ, որ պիտի հանդիպենք մեր Եկնաբոր Հորս։ Եվ ինչ որ գեղեցիկ է նաեւ այդ մեծ բահոց շրջանին, որով մենք երարու ողջին չենք փոխանակեր, ասիգան նշան է, թե մենք կսպասենք այդ հաշտությունը Աստծո հետ, իդ այդ աբաշխարությունը, իդ այդ վերադարձը դեպի Աստված։ Ինչպես Տեր Խաչիկը իր խոսքում նշեց, երկինք լինելով, եթե փակված է երկինքը, սա խորհրդանշում է սրդառուճ կերպով մեզ բոլորիս, որ մենք մարդիկս գտնվում ենք անգյալ վիճակում, ընկած ենք մեղքի մեջ եւ արտաքսված ենք դրախտից։ Այդ իսկ պատճառով այն բոլոր նշանները, որի Քրիստոսի միջոցով մենք ստացանք, այս շրջանում մենք զրկված ենք եւ նույն այս գործողությունների մեջ ծիսական մենք կարող ենք այդ փրկությունը տեսնել, երբ որ վարակույրից դուրս են գալիս եւ ընդերցում են ավետարանը։ Եթե իր գեղեցկության մեջ կրկին դիտարկենք, ավետարանը Քրիստոսի Աստուծո կենդանի խոսքն է, այսինքն խոսքը տրվում է, ահա դա է դեպի երկինք տանող ճանապարհը։ Արդեն խոսեցաք առաջին երկու գիրագիներու մասին, թե մուդն ատամա իտերախտին եւ դեսանք ինչպես դուրս վդարվեցավ ատամը տրախտեն, որպես հետևանք իր գործած մեղքին, չհնազանդելով Աստծո եւ այլն, եւ այդ ձեւով վարակյուրին իմաստը դվիք։ Ինչպես կրնանք մի շաբաթները, այսինքն բաժնել, ինչպես բաժնված են։ Սա է մեծ պահքի գեղեցկությունը հայ եկեղեցվո մեջ, որ մենք որպես մեծի պահոց շրջան նաեւ իհարկե տեսեք լատին եկեղեցին էլ է պահպանում, բայց մենք տարբերվում ենք նրանով, որ մեծ պահոց շրջանում 40 այս օրերի ընթացքում 7 կիրագիներ կան, սկսյալ բուն բարեկենդանից եւ ավարտելով ծաղկազարդի կիրագի օրը, որ յուրաքանչյուր կիրագին ունի իր հստակ անվանումը, եւ սա կապնվում է օրվա խորհուրդ հանդիսացող ավետարանից եւ ամբողջ տիսական առողակարգից, այսինքն եթե սիրելի հավատացյալները գալիս են եւ միայն պատարակն են տեսնում այդ օրերին, կիրագի օրերին մատուցվող առավոտյան, գիշերային եւ մնացյալ ժամերկությունները, ընդհանրապես սրանց երկվող շարականներում հիշադակությունը եւ խորհուրդն է, ինչպես Տեր Խաչիկի խոսքում նշեց, բուն բարեկենդանը հիշադակումն է, առաջի կիրագին է, եւ մենք մուտք ենք գործում դեպի մեծ պահք և հիշադակումն է Ադամի եւ Եվայի դրախտի վիճակին։ Երկրորդ կիրակին թևակոխելով արդեն հայ եկեղեցին անվանում է արտաքսումն, այսինքն Ադամի եւ Եվայի արտաքսումը դրախտից։ Հետաքրքրական է, այս երկուսի պարագայում, եթե մենք նայենք օրվա ավետարանները, երկուսն էլ Մատթեոսի ավետարանից է եւ Լեռան քարոզից է։ Լեռան քարոզը ինքը Քրիստոս շատ գեղեցիկ ամենագեղեցիկ քարոզներից մեկն է, որը Մատթեոս ավետարանիչը հավաքել է, եւ Քրիստոս այս իր խոսքը սկսում է «Աբաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է»։ Եվ այս կիրակիների անվանումները մեր հայրերը սահմանել են ըստ օրվա խորհրդի ընթերցվող երկվող շարականներից եւ 5 կդագարանյան ընթերցումներից։ Իսկ կիրակնորյա ավետարանները, Մատթեոսի ավետարանները Քրիստոսի քարոզներն են, որը ներկայացնում է պահեցողությունը, թե մարդ ինչպես պետք է պահեցողությունը կատարի։ Թևակոխելով մյուս կիրակիները, որոնք որ մեկը մյուսից գեղեցիկ են իրենց խորհրդով եւ ներկայացրած ահռելի նյութով, նույնպես կախում ունեն օրվա ընթերցվող ավետարանից եւ շարականից։ Օրինակ երրորդ կիրակին անառակի կիրակի ենք մենք կոչում, եւ հավատացյալներին շատ ցանոթ անառակ որդու վերադարձը առագից է, այսինքն եթե նայենք ներքին կապը այս կիրագիների, բուն բարեկենդանին հիշադակեցինք անգյալ մարդու վիճակը, երբ որ Ադամը եւ Եվան դեռ դրախտում էին, վայելում էին, վարակույրը փակվեց, արդակսման կիրագին է հաջորդը, արդեն մարդը զրկված է երկնքից, եւ Քրիստոսի քարոզների միջոցով խոսքով, թե ինչպես պետք է պահեցողություն կատարել, անառակի կիրագին ցույց է տալիս այդ պահեցողություն կատարող մարդու վերադարձի ճանապարհը, ինչպես անառակ որդին հանցանք գործեց իր հորտեմ, հեռացավ, վերցրեց իր ժառանգությունը, նույնքերպ մեր վերադարձն է, զղջումն է առաստված։ Այստեղ վիդավելցնեի սելով, թե ասի իսկապես աս ավետարանի մասը, որ գա շատ գեղեցիկ բաժնում, գա եպ կսը նախքան արդեն որդին դառնա հայրը զինքը սպասեր,
Իսկ ավես սրդի խոսող նախտասյումն է, որ մենք հաջող այսօր այնքան հուսահատ կլանք, այնքան ասենք ընկճված, ընկճված կամ ասենք Աստված մեր դիմաց բոլոր դռները կոծած է, այլևս հույս չունենք, պետք է Աստվածանանք, պետք է ասենք մինչդեռ Աստված մեզ կսպասի, Աստված մեզ կսպասի, հակառակ մեր մեղքերուն, հակառակ որ Ադամ եւ Հավան դուրս արդաքսեց, վարակույրն է կոծեց մեր դիմաց, բայց կսեգ որ դես ես քեզ կսպասեմ գոր, երբ որ թարնաս արդեն տունջի դարձած ես կովը դեմ կպավե որ քու այո լսեմ։ Գեղեցիկ է։ Իսկ գալով 4-րդ գիրակի 5-րդ եւ 6-րդ ինչ կնակ։ 4-րդ, ուրեմն 4-րդ գիրակի նույն կերպ օրվա ավետարանի Քրիստոսի խոսքից պատմված առագից է, որը կոչվում է տնտեսի գիրակի, երբ որ Քրիստոս առագն է պատմում, տնտեսի առագը եւ հնարամիտ տնտեսներ եւ ինչպես Քրիստոսն է ասում, այս աշխարհի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները։ Եվ այս գիրակի խորհուրդը մեզ հիշեցնում է մի անձանձրույց մի բան, որ տեսեք, արդեն մենք թևակոխել ենք 4-րդ գիրակի, ապրել ենք առաջի, երկրորդ, երրորդ գիրակիները եւ սա ընթացք է։ Եվ գալով տնտեսի գիրակին, սրա ներքին կապը մյուս գիրակիների հետ ցույց է տալիս հավատարմությունը, որ Աստված քեզ տնտեսություն է տվել, քեզ հոգի է տվել, կյանք է տվել, տնորինելու, ճիշտ տնորինելու համար։ Տնտեսի գիրակի օրվա մեծագույն խորհուրդը ճիշտ տնորինումն է մեր հոգի, որբեսի արժանանանք հոգու փրկության։ Թևակոխելով մյուս գիրակին, 5-րդ գիրակին արդեն դատավորի գիրակին է, որը ցույց է տալիս այդ հայրի կինը, երբ որ ամեն անգամ դատավորի մոտ էր գնում, այս հավատարմությունը ինչ է ծնում, շարունակաբար անձանձրույթ կերպով առաստված ներգայանալը, եւ ինչպես ինքը դակարանում է ասում, արտարի դատը գետնին չի մնա, եթե մենք շարունակաբար աղոթենք, եթե մենք շարունակաբար խնդրենք, ինչպես Տեր Խաչիկը ասեց անառակի գիրակի օրվա գեղեցիկ հատվածը, նախքան այն, ինչ մենք կդառնանք դեպի մեր հայրը, նա թևաբաց մեզ սպասում է։ Իսկ գալով 6-րդ գիրակին, որ այս ամբողջ մեծի պահոց 6 գիրակիները, 6-րդ գիրակին թագն ու պսակ է տալիս այս խորհուրդին, որովհետև անվանվում է Գալաստիան գիրակի։ Եթե օրվա ավետարանը կարդանք, օրվա Գալաստիան գիրակի օրվա ավետարանը Մատթեոսի ավետարանից է, 22-րդ գլխից, պետք է տեսնենք, որ բանավեճ կա Փարիսեցիների եւ Քրիստոսի միջև, հարցումներ, բայց օրվա խորհրդին համահունչ բուն հատվածը Քրիստոսի հարցումն է Փարիսեցիներին, թե ինչ է կարծում, ով է Քրիստոսը։ Ինչպես գիտենք, Քրիստոս Մեսիան է, Օձյալ Փրկիչը, եւ դրա համար է Քրիստոս հարցում, թե ինչ է կարծում, ով է Քրիստոսը, Դավթի որդին է թե չէ։ Քրիստոս այստեղ մատնանշում է կադարում, եւ մեր հայրերը անվանելով Գալաստիան, ոչ թե ի նկատի են ունեցել երկրորդ գալուստը, արդեն իսկ շեշտվում է Քրիստոսի առաջի գալուստը, մարտեղության խորհուրդը, որը մեզ պետք է արտնության մեջ պահի, որ մեր Տեր Աստվածը կենդանի մարմին առավ, մեր նման վասն մեզ, եւ խորհրդանշում է Քրիստոսի մարտեղությունը։ Այսինքն մեր էությունը, ցեվով մենք ուզե հիշեցնել, մեր բովանդակությունը, մեր էությունը, ամբողջ էությունը հիշեցնի այդ գիրագին, ամրացնում է եւ իր շունչն է բովանդակում է այդ ամենը, եւ կրկին անգամ մեզ հիշեցնում, որպեսզի ամփոփվի այս 6 գիրակիները, եւ մենք թևակոխենք մի գեղեցիկ գիրակի, որ հայ եկեղեցում անվանում ենք ծաղկազարդ։ Ես կուզեի այդտեղ արդեն հասնել, որովհետեւ ասիգա ծաղկազարդը մեր հայ ժողովրդին գրնանք սել քյդնե, այդ ծաղկազարդ բար, եթե կուզենք ասել, որովհետև կտեսնենք մյուս դեսերու մեջ այս ծաղկազարդ բարը գոյություն չունի, ուրիշ անուններու դագ է, այո, բայց ոչ ծաղկազարդ, որովհետև հայ ասկը ցևով մտեսած է այդ կաբակցությունը, ասենք ծաղկազարդին բանին հետ, կարնան տնության հետ։ Գրնայք բստիկ լուսավորում մտալ մեր հայ ժողովրդին, թե ինչու արդյոք մեր հայ ժողովուրդը դեսած է այդ կապը Քրիստոսի, ասենք ծաղկազարդին այդ հաղթական մուտքը դեպի Երուսաղեմ,
կառնան մուտքին հետ, որ գծաղի եւ այլն։ Ուրեմն ծաղկազարդը համընկնում է կառնան զարդոնքի շրջանի հետ։ Եվ նույնպես Քրիստոսի գալուստը մուտքը Երուսաղեմ։ Ինչի է զարդոնքի նշան, որովհետեւ Քրիստոս հրյաները ակնկալում էին մի մեսիայի փրկչի, որը քաղաքական ազատարար պետք է լիներ։ Բայց Քրիստոս այդ զարդոնքը մարդու հոգու զարդոնքը բերեց եւ երկնային արքայության ազդարարումը բերեց։ Երուսաղեմ քաղաքը մենք պետք է նկատենք իբրև մեկ անձ, որ Քրիստոս գալիս մտնում է այդ անձի մեջ։ Մենք ինքներս մեկ քաղաք ենք եւ Քրիստոս յուրաքանչյուր անգամ պետք է գա եւ մուտք գործի մեր մեջ։ Եվ առաջինը պետք է ուղևորվի դեպի մեր կենտրոնը, սիրտը, ինչպես Քրիստոս արեց Երուսաղեմ մուտք գործելուց հետո ուղղվեց տաճար։ Այ մաքրակորձ։ Իսկ մեր տաճարը մեր սիրտն է։ Դրա համար մեր սիրտը մաքուր պետք է պահենք, որպեսզի մաս բաժին ունենանք այս զարդոնքի հետ։ Եվ մեր հայրերը հիանալի զուգորդել են այս ամենը, եւ ծաղկազարդի կիրակի օրվանից սկսվում է նաեւ մի գեղեցիկ արարողություն, որը նույնպես յուրահատուկ է հայ եկեղեցուն, հետ ծաղկազարդից 11 անգամ տարվա ընթացքում պետք է կատարվի, կոչվում է անդաստանի կարգ, երբ տիառնագրվում է, այսինքն օրնվում է աշխարհի 4 կողմերը։ Սա նույնպես առանձնահատուկ մի արարողակարգ է, որը կրկին անգամ մեզ հուշում է օրվա խորհուրդ եւ ավելի գեղեցկացնում եւ զարդարում մեր ծիսական արարողակարգերը։ Գալով ծաղկազարդի կիրակի օրվա խորհրդին գեղեցկությանը, մենք հանգամանք ենք նշենք, որ օրինակ տվյալ տարերի պատկերացման մեջ, եթե մի իշխան, մի հանրությանը ծանոթ մարդ ձիու վրա նստած գնում էր այլ քաղաք, դա նշան էր այդ քաղաքը պատերազմի նվաճելուն, իսկ Քրիստոս համեստաբար էշի վրա նստեց ցույց տալու համար, որ նա եկել է հոգիները նվաճելու։ Եվ ասիգա նաև կարելի է տեսնել օրվա բանեն, ոչ թե ավետարանեն եւ նաեւ շարականեն, երբ պարքի պարծունս նաեւ գերկեցվի, պարքի պարծունս ի մարդիկ հաճություն եւ երկիր խաղաղություն, այսինքն ինքը եկած է երկրին խաղաղություն բերելու եւ մարդոց նաեւ հաճելի դառնալու։ Բայց կուզեի այս մեր այսօրվա հաղորդումը չպակած բզդիկ խոսք մեթեսեք, նաեւ որոշ արարողություն մգա, որ շատ կարեւոր է ծաղկազարդի օրը, որը տրմփացեք, եթե երկու նախատասության մեջ, որովհետև գիտեք ժամանակը նեղ է, կարելի ամփոփել այսպիսի արարողությունը, որ շատ գեղեցիկ է, եւ այսինքն կարծեմ նաեւ հույները միևնույն արարողությունը ունին, թեև քիչ մը որոշ տարբերությամբ, բայց նաեւ տրմփացեք այդ արարողությունը։ Կա ինչ կգրնակ ասել խոսի այդ մասին։ Որպեսզի շատ չցավալվենք, ես երկու նախատասությամբ ցիս արարողակարգի մասին խոսում, իսկ եղբորը խնդրեմ ավելի խորհուրդը բացադրել։ Արարողակարգը հետևյալն է, որ ծաղկազարդի կիրակի օրը երեկոյան, երեկոյան ժամերգությունից հետո թելադրվում է մեր ժամագիրքը, համորեն հավատացյալների հետ միասին դուրս գալ եկեղեցու դռան առջև, մեկ հոգևորական թելադրում է ժամագիրքը, որ եպիսկոպոսին զգեստավորեն, եթե կա եպիսկոպոս կամ ավակ երեց, նա դուրս է լինի, եւ մեկ հոգեվորական մնա եկեղեցու ներսում դռան դիմաց, որպեսզի պատասխանի։ Արարողակարգ է, որտեղ կան նաեւ սաղմոսներ, շարականներ, եւ այդ շարականներն են, որ գեղեցիկ երկեցողությունը չէ, որ միայն տարբերվում է, այլ տալիս է խորհուրդը, նշանակությունը, նույնպես մուտքը դեպի երկնային Երուսաղեմ։ Ճիշտ։ Ես նախքան հասնելը, ուրեմն աս արարողության, պիտի երթամ, ասենք ավետարանին, երբ որ ասենք արդեն խոսեցանք, թե Քրիստոս եկավ եւ ասենք մակրակորձում գդարեց, ուրեմն այստեղ հարց կդրվի ասելով, թե ինչ կարելի է առնել, ասենք ծաղկազարդի արարողությանը, ներառյալ տրմփացեքի ասենք արարողությունը։ Ուրեմն հաճախ այսօր հարց կդրվի ասելով, թե ինչպես կարող եմ ասենք նոր Երուսաղեմ մտնել, որը երկինքը ասենք, եւ շատ բնական է, որ բարասխան տրմփացեքի մեջ կտեսնենք, բայց որբեսի գայնանք ճիշտ ծևով ապրել տրմփացեք, այո, հարցու բարասխան գլա ներսեն գահարցվի, թե ով եք դուք, ինչ կուզեք, ինչու եք ազեք, ինչ բզնեք, բայց մենք պիտի չգնանք վայելել նոր Երուսաղեմը, որ այսօր եկեցին է, հաջորդաբար երկինքը պիտի լինի մեզ համար,
Եթե իսկապես չընդունենք կամ չսենք Քրիստոսին, որ ինչպես Երուսաղեմը դա նաև եկուլ սրտիս մեջ մտի, որովհետև եթե ինքը չի գա սիրտս չի մաքրի, հազար դռներ բացվի, հազար անգամ Քրիստոս մեզները անոնք կուտի դառնա։ Ես կուզեի վերջացնել մեր այսօրվա հաղորդումը, մեկնելով մեր դեր խաչիկին խոսքեն, երբ կսենք արդեն բաց մեզ դեր թուրն ողորմության, մենք կալ գխնդրենք ասոցմե, որ իր ողորմության դռները միշտ բաց բահե, որբեսի ողբալով եւ զղջալով միշտ գարտանք արդիրոջ իրեն մեր աղոթները եւ մեր զղջումը ներգայացնենք։ Շնորհակալություն ցեզի։